Բարև ձեզ։ Նույնպես ինչպես որ browser-ը մեզ փոխանցում է alert եւ prompt ֆունկցիաները, նույնպես նա փոխանցում է մեզ մի հատ ուրիշ ֆունկցիա, որը կոչվում է set timeout։ Իրեն օգտագործում ենք այսպես, գրում ենք set timeout, փոխանցում ենք որպես առաջին արժեք մի հատ ֆունկցիա, եւ որպես երկրորդ արժեք մի հատ թիվ, որը milli վայրկյան է ներկայացնում, okay? Milli վայրկյան նշանակում է մի վայրկյան ներկայացնելու համար, մենք պետք է գրենք ուրեմն 1000 հատ, հա? 1000 milli վայրկյան կլինի մի վայրկյան, okay? Okay, հիմա եկեք սեսը աշխատացնենք, ուրեմն console.log անենք, ինչու՞ չէ, yay, sense van, եւ իհարկե ամենասկզբից գրենք console.log start, հա, սկիզբը, եվ վերջում գրենք console.log end. Այսպես։ Եկեք սա ուրեմն աշխատացնենք, բացենք մեր console-ը եւ տեսնենք ինչ ստացվեց։ Ուրեմն նայեք։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ սա նշանակում է տպիր console-ի մեջ start, չէ՞, տենց է անում այն։ Սա նշանակում է, որ մենք այս ֆունկցիան հանձնում ենք browser-ին եւ խնդրում ենք, ասում ենք browser ջան, խնդրում ենք մի վայրկյան հետո այս ֆունկցիան աշխատացրեք ու գոնե մի վարկյան հետո։ Մենք ասում ենք օքեյ եւ վերցնում ենք իր մոտ։ Հետո մենք գրեց տպեցին console.log end, չէ՞, հետեւաբար տպվեց start եւ end, հետո մոտավորապես մի վարկյան հետո նոր տպվեց yay-ը։ Եկեք մի անգամ էլ աշխատացնենք start end yay, օքեյ, մի վարկյան հետո yay-ը եկավ, օքեյ։ Հիմա սա կարևոր է հասկանալ, որ ստեղ մենք երբ որ գրում ենք մի վարկյան հետո, դա չի նշանակում, որ ինքը ուղիղ մի վարկյան հետո կաշխատի։ Ինչու՞։ Եկեք նայեք ինչպես։ Եկեք սա դարձնենք, չգիտեմ, 10 millisecond, չէ՞։ Էլի 10 millisecond հետո ինքը կաշխատի, ամեն ինչ օքեյ կլինի։ Եկեք ստուգենք։ Հա, տեսակ, yay-ը բավական շուտ եկավ, բայց թե եկավ, չէ՞։ Մի քիչ ավելի ուշ եկավ համենայն դեպս, քան սա start եւ end-ը, ոնց որ ամեն ինչ աշխատում է սպայն, չէ՞։ Նորմալ է։ Լավ, եկեք կես վարկյան հետո դարձնենք։ Ահա, կես վարկյան հետո, եթե աշխատացնենք, մի ժամ։ Start, հետո կես վարկյան հետո եկավ yay-ը, չէ՞։ Հիմա նայեք ստեղ։ Եկեք այստեղ ստեղծենք մի հատ for loop, որը թող լինի let i 0, i is less than 1000 եւ i++ 5000, ինչու՞ չէ։ Եկեք սենց։ Եվ ստեղ եկեք console.log անենք waiting, այն չի ասում մի բան։ Okay, եկեք հիմա աշխատացնենք։ Հիմա այս կոդը ինչ է ասում։ Սա ասում է, որ տպիր console-ում start, սա browser-ին հանձնում ենք այս ֆունկցիան եւ խնդրում ենք, որ կես վարկյան հետո այս ֆունկցիան աշխատացնի։ Loop ենք ստեղծում, որտեղ որ 5000 անգամ պատտվում են console.log ենք անում waiting, հետո տպում ենք end, չէ՞։ Այսքանը կարծում եմ պարզ է։ Եկեք աշխատացնենք այս կոդը, տեսնենք ինչ կլինի։ Աշխատացրեցինք։ Տեսնում եք, այս waiting-ը տենց գնում, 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 գնում է։ Ինչու՞, որտեղ մեզ for loop-ը բավական երկար է։ Բայց մի ոպե, բայց մենք browser-ին խնդրել էինք, որ կես վարկյան հետո ինքը տպեր yay։ Բայց ինչի այդքան ուշ տպեց։ Բացատրեմ։ Ուրեմն կան ծրագրավորման լեզուներ, որոնք որ թույլ են տալիս երկու տարբեր կոդեր աշխատել միայն ժամանակ։ Սա կոչվում է multi-threading։ Thread-ը, ոնց որ թել պատկերացրեք, հա, մի հատ լոգիկայի թելը, հա, մի հատ կոդի ոնց որ աշխատանքը, դա մի հատ է թելն է, այդ thread-ն է։ Կան ծրագիրներ, հա, օրինակ Java-ում կամ C++-ում կարելի է աշխատացնել երկու հատ thread, այսինքն ունենալ երկու հատ զուգահեռ տենց կոդ աշխատող։ Բայց JavaScript-ում այդպես չենք կարող։ JavaScript-ը ունի ուղիղ մի հատ thread, մի հատ ոնց որ գիծ, հա, մի հատ ճանապարհ կոդի, հա, մի զուգահեռ մենք չենք կարող ոչ մի բան աշխատացնենք։ Okay, այսինքն ինչ է ստացվում, որ երբ որ կես վարկյան հետո browser-ը արթնանում ասում է, հոպ, ես ես ֆունկցիան ունեի, որ պետք է աշխատացնեի, ինքը տեսնում է, որ օքեյ, բայց առանց ինչ չի կարող աշխատացնի, չէ՞, բայց տեսնում է, որ այս for loop-ը տենց պատտվում ու պատտվում է, ինչ որ կոդը աշխատում, չէ՞, այնտեղ ինչ որ JavaScript-ը աշխատում։ Եվ ինքը զուգահեռ այս for loop-ի չի կարող սա աշխատացնի։ Նույնպես նա նաև չի կարող stop տա այս loop-ին, իր գործանի եւ հետո սա շարունակի, օքեյ։ Հետևաբար ինքը ինչ է անում։ Ինքը ասում է, օքեյ, այս ֆունկցիան պարաստ է։ Ինքը արդեն ես իրան պետք է աշխատացնեմ։ Բայց սպասում է, համբերատար սպասում է։
սպասում է միջև n աշխատող JavaScript-ը, որը այս բaragayum այս for loop-ն է եւ հետո այս console log end-ը ավարտվում է, հետո նոր ինքը մի հատ շունչ է քաշում, այ հիմա կարող եմ ու միանգամից աշխատացնում է մեր այս տրված ֆունկցիան, որը հետեւաբար, քանի որ էլի եմ ասում, այս waiting-ը այդքան երկար է տևում, աշխատում է ոչ թե կես վայրկյան հետո, այլ պոտենցիալ աշխատում է շատ ավելի հետո, որովհետև նստած սպասում է մինչև այս լուպը ավարտվի։ Այսինքն, ինքը կես վայրկյան հետո պատրաստ է աշխատելու, բայց չի աշխատում մինչև ինքը կարողանա աշխատել։ Մինչև այդ thread-ը, ոնց որ այդ կոդը, որը աշխատում է thread-ի վրա, ավարտվի, որպեսզի հաջորդը մտնի այդ thread-ի մեջ եւ շարունակի իր գործը անել։ Այդպես կարելի է պատկերացնել։ Okay, լավ, հիմա եկեք մի քիչ ավելի լավ պատկերացնենք ինչպես է սա աշխատում։ Ուրեմն եկեք մի հատ օրինակ ստեղծենք, console.log.y, եկեք մի հատ setTimeout գրենք, որին փոխանցում եք իհարկե մի հատ function, եւ ասենք 200 millisecond, հա, եւ այստեղ եկեք գրենք console.log. Okay. Ինչու՞ չէ, yay, եւ okay. Ինչ է ստացվում ստեղ։ Ուրեմն եկեք սա մի քիչ փոքրացնենք։ Ահա։ Ուրեմն browser-ում կա մի հատ հերթ, հա, ինքը տակից երևի մի հատ զանգվածը կամ ինչ է, կարճ ասած մի հատ հերթ ունի browser-ը իր մեջ, որը ամենասկզբից դադարք է։ Երբ որ մենք կանչում ենք set timeout, ինքը այդ ֆունկցիան վերցնում է եւ գցում է այդ հերթի մեջ։ Այսինքն, եկեք այս կոդը վերևից ներքև մի հատ ուսումնասիրենք։ Սա ասում է console log-ում տպիլ start, console-ում տպում է start։ No problem։ Ստեղ ասում ենք set timeout, այսինքն աշխատացրու այս ֆունկցիան այսքան ժամանակ հետո։ Ասում է okay, ինքը հիշում է այդ փաստը, վերցնում է այդ ինֆորմացիան եւ պահում է այդ հերթի մեջ, հա, այդ queue-ի մեջ։ Queue-ն նշանակում է հերթ իմիջած։ Հետո անցանք այս տողում, ստեղ ասում ենք okay, հիմա էլ այս ֆունկցիան աշխատացրու 200 millisecond հետո։ Ինքը ասում է okay, millisecond-ն էլի second վարկյան։ Ինքը վերցնում է, սա էլ է գցում հերթի մեջ։ Հետո ասում է, «Էլ ինչ պետք է անել»։ Հիմա ասում ենք, «Դե հիմա տպի end»։ Ինքը ասում է, «Okay, տպում է end»։ Ու բաց, չէ՞։ Всё, մեր կոդը բացնում է։ Ինքը հիմա 200 millisecond հետո browser-ը ասում է, «Ահ, ես մի հատ ֆունկցիա ունեի, որ պետք է աշխատացնեի, եւ այս ֆունկցիային նա աշխատացնում է, եւ հետեւաբար մենք կտեսնենք console-ում, okay»։ Եվ երբ որ աշխատացնում է, ինքը այս հերթից իհարկե հանում է իրեն։ Հետո բանը, երբ որ արդեն 500-ն էլ է սպառվում, չէ՞, ինքը աշխատացնում է այս ֆունկցիան եւ մենք տեսնում ենք yay։ Այսինքն, եթե հիմա այս կոդը մենք աշխատացնենք, մի րոպե, մենք ինչպես տեսնում ենք, սկզբից տեսանք start and end, բարսա, հետո տեսանք okay-ը, հետո տեսանք yay-ը։ Հենց այդ հերթականությունը, որ ոնց որ ես նոր բացառեցի, okay։ Այսինքն okay-ը սկզբից աշխատեց, որտեվ S200-ը parse-ը ավելի քիչ է, քան թե S500-ը։ Կարծում եմ դա էլ է parse։ Բայց նայեք ստեղ։ Պեչի բանը, ինչա նշանակում 0 millisecond հետո։ Դա նշանակում է, ինքը ամիջապես պետք է աշխատի, չէ՞։ Չէ։ Ուրեմն էլի այդ նույն ալգորիթմով եկեք քայլենք, այդ նույն քայլերով ու տեսնենք իրոք ինչ է անում, նայեք։ Սա նշանակում է տպիր էկրանի վրա console-ի մեջ start։ Գնում է, տպում է start։ Okay։ Սա նշանակում է իր այս ֆունկցիան հերթի մեջ 0 ժամանակով։ Ինքը դնում է հերթի մեջ 0 ժամանակով։ Սա նշանակում է իր հերթի մեջ 0 ժամանակով։ Սա վերջնում է, դնում է հերթի մեջ 0 ժամանակով։ Սա նշանակում է տպիր էկրանի վրա console-ի մեջ end, ինքը գրում է end եւ ավարտվում է։ Ինքը միջև այս կոդը ավարտվելը, այս ֆունկցիաները պատրաստ էին, իրենք կարող էին աշխատել, չէ՞, բայց հիշեք, որ նույն ժամանակ երկու կոդ չեն կարող աշխատեն JavaScript-ի մեջ, եւ իրենք չեն կարող ասեն, հոպ, log end, դու մի աշխատի, stop ենք տալիս, որպեսզի սա աշխատի։ Ոչ։ Ինքը թողում է այս ամենը ավարտվի, այս log end-ը գրվի, նոր ինքը գալիս մտնում է եւ ասում է okay, դե առաջինը ոնց որ 0-ով սա էր պատրաստ, հետեւաբար կտպեմ մի հատ yay, սա տպում է եւ հանում է հերթից, հետո այսօր աշխատացնում է սա, որը տպում է okay, դա է տպում է, հանում է հերթից։ Հետեւաբար, եթե այս կոդը մենք հիմա աշխատացնենք run, մենք տեսնում ենք start, հետո end, հետո նոր yay եւ okay։
Էլի, որովհետև սա չի նշանակում աշխատացրու ես ֆունկցիան, սա նշանակում է գցի ֆունկցիան հերթի մեջ, եւ այն ժամանակ, երբ որ ինքը պատրաստ է, սպասի, որ JavaScript աշխատող JavaScript չլինի։ Երբ որ արդեն աշխատող JavaScript-ը ավարտի իր գործը, նոր արդեն կարող ես այդ հերթից հանես այն ֆունկցիաներին եւ սկսես իրենց աշխատացնել։ Հետևաբար, այս ամենը ավարտվում է, հետո նոր աշխատում է այս ֆունկցիան, հետո նոր աշխատում է այս ֆունկցիան։ Okay. Հիմա ամեն անգամ ուրեմն մենք անցնում ենք այս set timeout-ը, բացի նրանից, որ ինքը ընդունում է այս արժեքները եւ գցում է այդ հերթի մեջ, եւ երբ որ իրանք պատրաստ են լինում, սպասում են միջև JavaScript-ը ոնց որ ավարտվի, հա, այլ ոնց որ չգործի, հա, այդ thread-ը, այդ tail-ը հանգիստ լինի, որպեսզի ինքը հաջորդ այդ ֆունկցիային աշխատացնի։ Բացի դրանից ինքը նաեւ վերադարձնում է մի հատ արժեք, մի հատ թիվ իրականում։ Այսինքն այս set timeout-ը վերադարձնում է մի հատ թիվ։ Ինչի համար, որովհետեւ մենք կարող ենք այս թվով չեղարկել մեր խնդրանքը։ Okay, մենք կարող ենք անցնենք clear timeout եւ փոխանցենք այն թիվը, որը set timeout-ը վերադարձրեց։ Չեղարկել նշանակում է այդ հերթից ոնց որ իրեն հանում ենք։ Այսինքն ինչ է ստացվում։ Այս պարագայում մենք ստեղ ասում ենք տպի start log-ում, console-ում։ Ստեղ ասում ենք, խնդրում եմ ավելացրու սա մեր հերթի մեջ։ Ստեղ ասում ենք հանիր հերթից այն ֆունկցիան, որը ունի այս թիվը, հա, դե այս ֆունկցիաներ, հետեւաբար ինքը իրեն հանում է։ Ուպ։ Եվ սա ասում է հիմա գցիր այս ֆունկցիային հերթի մեջ։ Ուպ։ Եվ սա ասում է հիմա տպիր end։ Հիմա, երբ որ սա այս ամենը ավարտվում է, JavaScript-ը ասում է, հոպ, օս, մեր browser-ը ասում է, օ, մենք մի հատ ֆունկցիա ունենք, որը արդեն պատրաստ է, իր ոնց որ ժամանակը սպառվել է, ինքը կարող է աշխատել, եւ ամիջապես իրեն աշխատացնում է, եւ մենք տեսնում ենք, օքեյ, այսինքն տեսնում ենք start, հետո end, հետո օքեյ, եկեք աշխատացնենք, որ տեսնենք իրոք այդպես է։ Մի րոպե, օքեյ, run։ Ահա, start, end, հետո օքեյ։ Այսինքն ես yay-ը մենք չենք տեսնում, քանի որ մենք այստեղ չեղարկեցինք այդ խնդրանքը։ Չեղարկել նշանակում է այդ հերթից մենք իրան հանեցինք, օքեյ։ Հիմա կարևոր է իմանալ, որ եթե մենք կանչենք չեղարկել այս clear timeout-ը իր աշխատանքից հետո, ոչ մի վատបាន չի լինի։ Այսինքն մենք եթե փորձենք ստեղ իրան անել, դե ստեղ parza արդեն ուշ է, չէ՞, արդեն ֆունկցիան դե արդեն աշխատում է, եթե արդեն եկել հասել ենք ստեղ։ Okay, խնդիր չկա, ինքը ուղղակի ոչ իման չի անի։ Այսինքն, եթե արդեն այս ֆունկցիան աշխատի եւ դուրս գա, եւ մենք այդ նույն ֆունկցիային փորձենք չեղարկել, ինքը կտեսնի հերթում չի ու ոչ իման չի անի։ Այսինքն, ոչ մի error, ոչ մի սխալ բան չի լինի, մեծ ծրագիրը մի չի տրակի դրանից։ Okay, պատկերացրեցինք, հուսով եմ այսքանը պարզ է, թե ինչպես կարելի է իրեն օգտագործել։ Հիմա եկեք մի հատ օրինակ տամ, թե ինչպես set timeout-ը կարելի է կիրառել ինչ որ օգտակար նպատակի համար, հա, դե հասկանալի է, որ միշտ կարելի է մեր կոդի մեջ, եթե մենք ցանկացած բան ուզում ենք անենք մի քիչ հետո, օրինակ, չգիտեմ, user-ը ինչ որ բան արեց, ու մենք ուզում ենք մի քիչ հետո մի հատ պատոհան բացենք, այդ մի քիչ հետոն մենք կարող ենք արտահայտենք set timeout-ով, հա, ցանկացած կոդ, եթե մենք ուզում ենք աշխատի մի քիչ հետո, մենք իրեն աշխատացնում ենք set timeout-ով։ Okay, այդքանը պարզ է։ Հիմա եկեք մի հատ տեսնենք ինչպես կարելի է այս ամենը կիրառել մի հատ հետաքրքիր ձևով։ Եկեք այս օինակում մենք նկարենք մի հատ ցուցակ էկրանի վրա։ Այսինքն, ստեղ ինչ եմ արել։ Ստեղ տեսնեմ մի հատ զանգված տարբեր անունների։ HTML-ի մեջ ես ունեմ մի հատ div, որի ID-ն root է, եւ մենք ուզում ենք ուրեմն այդ ցուցակը ուղղակի նկարենք այս div-ի տակ, ինչպես ենք դա անում։ Դե մենք այս ցուցակով կարող ենք ուրեմն դե parse-ս սկզբից հղում ենք ստանում դեպի այդ ուրեմն div-ին։ Հետո այս ցուցակով մենք կարող ենք պատտվենք եւ map անենք, այնպես որ ամեն անդամի համար մենք ստեղծում ենք մի հատ div, հա, որի մեջ մենք դնում ենք այդ արժեքը, հա, Joe, հետո Rob, հետո Mike, հետո Lisa, հետո Zara, եւ այդ բոլոր div-երին, հետո մենք դե որ պատտվում ենք այդ div-երով, ավելացնում ենք այդ root div-ին։ Հետևաբար մենք ստանում ենք միացած ցուցակ։ Այս լոգիկան շատ պարզ է, այստեղ ոչ մի բարդ բան մենք չենք անում։ Հիմա եկեք ավելացնենք searching capability-ն, այսինքն մի հատ համակարգ, որով կարողանանք մանգանք այս ցուցակի մեջ, այսինքն ֆիլտրացնենք այս ցուցակը, որպեսզի գտնենք ցանկացած մեկ անձ։ Որտեղ պատկերացրեք, այս ցուցակը կարող էր լինել, ասենք, շատ երկար, ու մենք ուզում ենք իր մեջ ոնց որ գտնենք մարդկանց։ Ինչպես կարող ենք դա անենք։ Դե, այստեղ կարող ենք ուրեմն մենք ավելացնենք մի հատ input type text,
placeholder-ը կարող ենք search գրենք, որպեսզի այս sense տեսք ունենա, հա։ Հիմա իր մեջ ոնց որ մենք ուզում ենք sense գրենք, օրինակ գրեմ, չգիտեմ, Zara, ու ես պետքա filter-ացվի ու միայն այս Zara-ն մնա, հա։ Եթե իրան ջնջեմ, էլի ուզում եմ այդ ցուցակը հետ գա։ Հա, ինչ որ տենց մի մեխանիզմ եմ ուզում։ Okay, ինչպես կարելի է դա իրականացնել։ Դե, okay, եկեք նախ եւ առաջ ուրեմն ստեղծենք մի հատ փոփոխական search text, որը ամենասկզբից թող լինի մի հատ data text։ Հետո, ուրեմն մենք պետք է հղում դեպի այս element-ը, չէ՞, նենց որ մենք կարող ենք անենք document.query selector input։ Սա մեզ կտա այդ input-ը։ Հիմա այդ input-ին մենք ավելացնենք dot add event listener, որը կլինի key up, եւ մի հատ էլ ֆունկցիա կստանանք, ահա, եւ ուրեմն ամեն անգամ ինքը փոխվի, մենք պետք է search text-ը թարմացնենք այդ նոր արժեքով, նենց որ ասենք input.value, հա, մենք կարող ենք նաեւ ստեղ ասենք e.target.value, կապ չունի։ Okay, բայց հիմա search-ը փոխեցինք, բայց հիմա այս ամեն ինչը մենք պետք է թարմացնենք, չէ՞, մեր ցուցակը։ Հետո բայց ինչ կարող ենք անենք, կարող ենք այս ամենը դնենք մի հատ ֆունկցիայի մեջ, render, մի նոպե, այսպես, սա բերենք մի քիչ առաջ, այդ render-ին իհարկե մի անգամից մենք կկանչենք, առաջին անգամ, հետո դրանից հետո միշտ երբ որ ուզենանք իրան թարմացնենք, մենք նորից կկանչենք render։ Ստեղ իհարկե պետք է root inner html-ը ջնջենք եւ նորից ուրեմն կառուցենք իր մեջի ցուցակը, բայց եթե սենց անենք, ինքը միշտ անընդհատ նույնը ցուցակը կառուցի, ոնց որ եկեք ֆիլտրացնենք այս ցուցակը սկզբից, հետո նոր այդ ֆիլտրացված ցուցակով պատտվենք եւ ստեղծենք էլեմենտները եւ կպցնենք domain, ոնց որ մենք ասենք ստեղ map-ի տեղը կասենք filter, սա կլինի get map, okay, filter, որը ուրեմն կընդունի մի հատ ֆունկցիա, որը ստանում է մի հատ անուն, name, չէ՞, օրինակ Joe, Rob, Mike, Lisa, եւ մենք պետք է հասկանանք, սա արժի նկարել էկրանի վրա, թե չէ, ոնց որ մենք կարող ենք ասենք օրինակ name.index of search text, եթե հավասար չի -1-ին, ապա ուրեմն եկեք պահենք իրեն, մնացած բոլոր դեպքերում եկեք հանենք իրեն, ինչ որ sense մի բան, եկեք սա աշխատացնենք, տեսնենք աշխատում է, հիմա եթե ես գրեմ Joe, հա, աշխատում է, հիմա Lisa, օրինակ sense-ից մի բան, եթե գրեմ e, դա Joe-ն էլ ունի e, Mike-ն էլ ունի e, ինչպես տեսնում եք, ստեղծեցինք բավականին հեշտ, պարզ մի հատ search համակարգ։ Նորից, ինչ է այստեղ կատարվում, մենք ունենք մեր ցուցակը եւ ունենք մի հատ search text, հա, այն տեքստը, որը կգրվի ստեղ։ Այս input-ը հղում է դեպի այս input box-ին եւ ամեն անգամ մենք ուրեմն այս կոճակը սխմելուց հետո թողում ենք, ինքը կանչում է այս ֆունկցիային, որը ինչ է անում, դե վեցնում է այդ ամենավերջին արժեքը search-ի եւ վերագրում է այս փոփոխականի մեջ եւ նորից կանչում է մեր render ֆունկցիան։ Իսկ render ֆունկցիան ինչ է անում։ Ինքը ուրեմն ներքին այս root div-ի ներքի inner html-ը ջնջում է, հետո այդ տրված ցուցակը, այսինքն այս ցուցակը ստեղ ինքը ֆիլտրացնում է ըստ այդ search text-ի եւ հետո այդ մնացածը, ինչ որ մնացել է, դրա համար ինքը map-ով պատտվում է եւ ամեն անդամի համար ստեղծում է մի հատ div, որի մեջ իր ներքին տեքստը այդ անունն է։ Հետո մենք բոլոր այդ div-երով պատտվում ենք եւ կսրում ենք root-ին։ Եվ ահա մենք ստանում ենք սա։ Հետո եթե render-ը նորից կանչենք, էլի հինը կջնջի եւ նոր ցուցակը կստեղծի։ Եվ այլն եւ այլն։ Հետեւաբար մենք ստանում ենք մի հատ sense, մի հատ parse համակարգ։ Հիմա նայեք ստեղ։ Այս համակարգը օքեյ աշխատում է, որովհետեւ մեր ցուցակը փոքր է։ Մենք պատկերացրեք, մեր ցուցակում կան հազարավոր մարդիկ, հա, եւ եկեք մեր պատկերացեք մեր search-ը, այդ որ մենք անում ենք, ոչ միայն ասենք իրանց անունն է նայում, բայց ասենք նաեւ անունը, նաեւ ազգանունը, կարճ ասած, այսինքն ինչ եմ ուզում ասասինեմ, որ այս render-ը կարող է լինի բավականին թանկ, հա, այսինքն ինքը բավականին բարդ օպերացիա կարող է լինի, հետեւաբար ամեն անգամ մենք մի հատ կոճակ սխմում ենք, ստանալ նորից թարմացնել այս ամբողջ բանը մի քիչ թանկ ամստում, չէ՞։ Okay, իսկ ուրիշ ինչ տարբերակ կա։ Դե մի տարբերակը նաև, որ ստեղ կարող ենք կոճակ մի հատ տնենք, search, որ գրելուց հետո միչև այդ կոճակը չսխմենք, ինքը ոնց որ այդ ցուցակը չֆիլտրացնի։ Չէ, դա էլ է մի վարիանտ։ Բայց կա ոնց որ ոսկե միջինը։ Ոսկե միջինը ի՞նչ նկատի ունեմ, որ մենք ոչ թե ամեն անգամ կոճակը սխմվի, մենք ֆիլտրացնենք ցուցակը, այլ
ֆիլտրացնենք ցուցակը այն պահից, երբ որ տպելը կանգնի։ Այսինքն պատկերացրեք, մենք ստեղ գրենք, չգիտեմ, JO, թողենք, նոր ինքը ֆիլտրացվի, այլ ոչ թե ամեն անգամ մի հատ կոճակ սխմենք, ինքը նորից render-ը կանչի, okay? Ինչպես դա կարող ենք անենք։ Ուրեմն նայեք ստեղ։ Հիմա ցույց տամ։ Ստեղ render-ի տեղը եկեք կանչենք refresh ֆունկցիա, որը հիմա մենք ստեղծենք, function refresh-ը շակումա թարմացրու, okay? Ամենապրիմիտիվ բանը, որ refresh-ը կարող է միանգամից կանչի render-ին, չէ՞։ Բայց ստեղ որ բան չփոխվես, չէ՞, ամեն անգամ մենք մի հատ կոճակ սխմում ենք, մենք կանչում ենք refresh-ին, որը միանգամից կանչում է render-ին։ Տենց չեղավ։ Դրա տեղը նայեք ինչ կարող ենք անենք։ Մենք կարող ենք ասենք set timeout, փոխանցենք մի հատ ֆունկցիա, եւ ինչ որ ժամանակ, ասենք թե կես վարկյան, 400 millisecond, ինչու՞ չէ։ Եվ ստեղ կանչենք refresh, render, այսպես։ Հիմա եկեք ինչ կլինի։ Եթե սա աշխատացնեմ, հիմա եկեք գիտեք ինչ, մի քիչ մի վարկյան գրեմ, որ ավելի ակնհայտ լինի ինչա լինում։ Հիմա նայեք, ստեղ հիմա եթե ես գրեմ J, բում, նոր փոխվեց, չէ՞։ Okay, հասկացանք, այսինքն մենք ամիջապես հենց ինչ որ կոճակ սեղմվեց կանչեցինք սա, եւ մեկ վարկյան հետո նոր մենք նորից թարմացրեցինք։ Բա հետո դա ինչ ամես տալիս։ Նայեք ստեղ։ Իսկ եթե այդ մի վարկյանի մեջ նորից սխմվի կոճակը, նշանակում է նորից կկանչենք refresh, չէ՞։ Բայց ինչ կարող ենք անենք, երբ որ նորից կանչենք refresh, մենք կարող ենք նախորդ timeout-ը չեղարկել։ Այսինքն ինչ է ստացվում, մենք կարող ենք ասենք sense ban let id, id-ն թող լինի n id-ն, որը վերադարձնում է set timeout-ը, բայց ամենասկզբից եկեք հին set timeout-ը չեղարկենք, այսինքն ասենք եթե id-ն undefined չէ, ապա այդ ժամանակ եկեք չեղարկենք clear timeout այդ նախորդը եւ ստեղծենք նոր timeout-ը։ Եվ հիմա ինչ է ստացվում։ Նայեք ստեղ, ամեն անգամ մենք մի հատ կոճակ սեղմում ենք, մենք անցնում ենք refresh, որը նախորդ timeout-ը չեղարկում է եւ սկսում է ժամանակը, նոր մի վարկյանը, չէ՞։ Ինքը սկսում է, եթե նորից ենք սեղմում, էլի հինը չեղարկում է, նորից մի վարկյանը նոր time սկսում է։ Եթե մենք էլ կոճակ չենք սխմում ու այդ մի վարկյանը սպառվում է, render-ը կանչվում է եւ մեր ցուցակը փոխվում է։ Այսինքն ինչ է ստացվում, որ հիմա եթե սա run անենք, եթե ես հիմա գրեմ ստեղ JO papa գրեցի գրում եմ թողեցի, բուփ, միանգամից ինքը թարմացավ։ Այսինքն ինչ է ստացվում, ամեն անգամ ես սխմում էի, ինքը գալիս էր ստեղ, հին timeout-ը չեղարկում էր և նոր timeout-ը ստեղծում։ Եվ ասում էր, օքեյ, լավ, մոռանում ենք հինը, մի վարկյան հետո խնդրում ենք աշխատացրու սա։ Հետո էլի է կոճակ սխմում, էլի էր գալիս, ասում էր, այն հինը մոռացի, նորից մի վարկյան ստեղծում ենք ու աշխատացնում ենք սա։ Ու սպասում է, եթե էլ կոճակ այդ մի վարկյանի մեջ չլինի, ապա նշանակում է սա չի չեղարկվի, չէ՞։ Հետևաբար մի վարկյանը երբ որ սպառվի, պոպ, այս ֆունկցիան կաշխատի և մեր ցուցակը կթարմանա, չէ՞։ Այս մեխանիզմը, այս մոտեցումը, թե ինչպես կարելի է ուրեմն ինչ որ մի բան, ինչ որ մի օպերացիա, ինչ որ մի ֆունկցիա աշխատացնել մի անգամ, նույնիսկ եթե որ իրեն կանչում ենք, չգիտեմ, 25 անգամ, հա, դա կարելի է անել այսպես, այսինքն ամեն անգամ մենք իրեն կանչում ենք, ինքը նախորդը չեղարկում է, նորից set timeout-ը անում, հետո չեղարկում է, միչև էլ չեն կանչում իրեն։ Հետևաբար այն ամենավերջինը էլ չի չեղարկվում, ժամանակը սպառվում է եւ մեր ֆունկցիան աշխատում է։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք այս refresh ֆունկցիան կարող ենք ստեղ 25 անգամ, եկեք գիտեք ինչ, մի վարկյան մոռանանք այս մնացածի մասին։ Պուպ, եկեք ուղղակի refresh-ը թող լինի console log։ Այսպես։ Եվ եկեք այս refresh-ին կանչենք լիքը անգամ, չգիտեմ։ Կանչեցի, էլի կանչեցի, չէ՞։ 1 2 3 4 5 6 անգամ կանչեցի, չէ՞։ Եկեք տեսնենք console.log running-ը քանի անգամ կլինի։ Եկեք մի հատ ստեղ clear անենք, աշխատացնենք մի անգամ։ Տեսակ։ Էլի եմ ասում, ինչու՞, որովհետև այս այստեղ որ կանչեցի,
Ինքը եկավ ստեղ, տեսավ որ ID չկա, միանգամից set timeout արեց ու ասեց օքեյ, մի վարկյան հետո սա աշխատացրու։ Եվ ID-ն իհարկե պահեց։ Հետո էլի կանչեցի, տեսավ որ ID կա, նախորդը չեղարկեց, նոր timeout ստեղծեց, ասեց օքեյ, մոռանում ենք նախորդը, այ հիմա մի վարկյան հետո խնդրում եմ console log-ը running։ Հետո էլի ենք refresh կանչում, էլի այդ մեկն էլա չեղարկում, նոր set time, ու տենց էլի նորից, նորից եւ նորից։ Եվ դրանից հետո էլ չի չեղարկվում, հետևաբար ժամանակը սպառվում է եւ արդեն այս սրանից մի վարկյան հետո մենք տեսնում ենք running էկրանի վրա։ Էլի այս մոտեցումը կոչվում է debounce։ Եվ բավականին գրադարաններ կամ library-ներ, հա lib-եր ունեն այդտենց debounce ֆունկցիաներ իրենց մեջ, որովհետեւ ինքը բավականին հաճախ է օգտագործվում web ծրագրման մեջ։ Այդքան բան, հույսով եմ ես քանը պարզ էր, մենք շուտով կհանդիպենք առաջում։